2023-ը բարդ տարի էր շատ ժողովուրդների ու երկրների, այդ թվում բարեկամ Հայաստանի համար։ Ամեն շաբաթյա ճեպազրույցում հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչը։ Մարիա Զախարովան համոզմունք է հայտնել, որ այժմ Երևանի և Բաքվի հարաբերությունների կարգավորման լավ հեռանկար կա, որը նրա խոսքով հիմնված է Հայաստանի, Ռուսաստանի և Ադրբեջանի ղեկավարների պայմանավորվածությունների վրա։ Կան նաև Հայաստանի ու Թուրքիայի հարաբերությունները կարգավորելու նախադրյալներ, եւ առհասարակ մենք շահագրգռված ենք, որ Հարավային Կովկասում հակամարտությունները պակաս են։ Տարածաշրջանի հարուստ ներուժը լիովին բացահայտվի, ինչին ի դեպ կարող է նպաստել 3+3 տարածաշրջանային խորհրդատվական հարթակի շրջանակում գործակցության ընդլայնումը։ Զախարովան հերթական անգամ մեղադրել է Արևմուտքին, Երևանին իբր աշխարհակաղակական վտանգավոր խաղերի մեջ ներքաշելու փորձի եւ շահադիտական քաղաքականություն վարելու համար։ Հաշվի առնելով մեր երկրների հարաբերությունների դաշնակցային բնույթը, Ռուսաստանը պատրաստ է ամեն կերպ նպաստել Հայաստանում խաղաղությանը, կայունությանն ու բարգավաճմանը, շեշտել է Պաշտոնյան։ Ռուսաստանի և ԵԱՏՄ այլ երկրների հետ առևտրի տնտեսական հարաբերությունների շնորհիվ Հայաստանի տնտեսությունը տպավորիչ աճ է գրանցում։ Երևանը զգալի դիվիդենդներ է ստանում միությանը մասնակցությունից։ Մենք հավատարիմ ենք գործակցության առանցքային ոլորտներում նախատեսված բոլոր նախագծերի կյանքի կոչմանը։ ՌԴԱԳՆ-ի պաշտոնական ներկայացուցիչի խոսքով ԵԱՏՄ շրջանակում Ռուսաստանի և Հայաստանի գործակցությունը կառուցվում է պրագմատիկ ու փոխշահավետ հիմքի վրա։ Չնայած հանրապետության ներկայացուցիչների որոշ ոչ միանշանակ հայտարարություններին, մենք կառուցողական և ապակաղաքականացված երկխոսություն ենք վարում մեր հայ գործընկերների, ինչպես նաև ԵԱՏՄ մյուս անդամների հետ։ Հունվարի 1-ից միության մարմիններում նախագահությունը անցնում է Հայաստանին։ Այդ երկրի վարչապետը Սանկտպետերբուրգում ունեցած ելույթում հայտարարեց ԵԱՏՄ առաջնահերթությունները կյանքի կոչելու մտադրության մասին։ Ողջունում ենք մեր գործընկերների նման տրամադրվածությունը։ Զախարովան նաև հիշեցրել է, որ հունվարի 1-ից ԱՊՀ-ում էլ կնախագահի Ռուսաստանը։ Նա թվարկել է ռուսական կողմի նախագահության առաջնահերթությունները։ Առանձնահատուկ ուշադրություն է հատկացվելու տնտեսական ինտեգրման խորացմանը, պարենային, էներգետիկ, անվտանգային, արդյունաբերության, հաղորդակցության, էկոլոգիայի, նորարարության և թվայնացման ոլորտներում գործակցությանը, արևմտյան պատժամիջոցների դեմ պայքարին, տեղեկացրել է Զախարովան։ Կարևորվելու է փոխադարձ հաշվարկներում ազգային արժույթների օգտագործման ընդլայնումը։ Միևնույն ժամանակ կենտրոնանալու են ԿՊՀ և ԵԱՏՄ երկրների տնտեսությունների փոխկապակցվածության, այդ միավորումների կայունության ապահովման վրա։ Մեծ նշանակություն ունի մշակութային և հումանիտար կապերի խորացումը։ Կնպաստենք ռուսաց լեզվի առաջմղմանը, կշարունակենք ջանքերը համատեղելու ԱՊՀ տարածքում ինտեգրացիոն գործընթացները, մասնավորապես խորացնելու համագործակցության շփումները ԵԱՏՄ-ի, ՀԱՊԿ-ի և Շանհայի համագործակցության կազմակերպության հետ։ Զախարովայի խոսքով Մոսկվան կարևորում է հին ու նոր մարտահրավերներին, անվտանգային սպառնալիքներին համատեղ հակազդելու մեխանիզմների կատարելագործումը, ԱՊՀ արտաքին սահմանների ամրապնդումը։ Նա եզրափակել է, հարկավոր է զարգացնել անկախ պետությունների համագործակցության հարաբերությունները բարեկամ պետությունների ու միջազգային կազմակերպությունների հետ։ Դիանա Գասպարյան, Լուրեր։